Արցախի տարածքի 75% կորստից հետո ինչ է լինելու պաշտպանության բանակի հետ։ Անվտանգության խորհրդի քարտուղարը փորձում է ցրել բանակի լուծարման մասին մութ խոսակցությունները, բայց ուղիղ չի ասում, թե բանակը չի լուծարվելու։ Վիտալի Բալասանյանի խոսքով պայմանագրային հիմունքներով պրոֆեսիոնալ ստորաբաժանումներ են ստեղծվելու Արցախում։ Ռազմական վերլուծաբանի կարծիքով սա ֆորմատի փոփոխություն է, որով Արցախի բանակը ինքնուրույն դառնալու հնարավորություն կստանա։ Կստեղծվեն հատուկ օպերատիվ զորքեր, զինվորները կվարձատրվեն ծառայության համար։ Արցախը իր զորակոչային զորքով այն սահմանները, որ այսօր ունի Արցախը, կարծում եմ ի վիճակի չի այդ քանակով պահել։ Հետևաբար այստեղ անհրաժեշտություն է առաջանում նաև պայմանագրային զինծառայության, այսինքն որպես աշխատանք, բայց արդեն ավելի պրոֆեսիոնալ մակարդակով զինվորական ստորաբաժաններ ստեղծելը։ 44-օրյա պատերազմից անմիջապես հետո ադրբեջանական կողմը հայտարարեց, Հայաստանից այլևս զորք չի մտնելու Արցախ, իսկ հայկական կողմին մնացած բսկտված սահմանները 4 կողմից շրջապատված են թշնամու զորքերով։ Փորձագետն ասում է, սահմանների բացերը կարկատելու համար է Ստեփանակերտը փորձում ստեղծել մոբիլ արագ արձագանքման ստորաբաժանումներ։ Արցախի սահմանները բաց կլինեն ցանկացած թափանցումների ժամանակ, եթե այնտեղ նաև ստորաբաժաններ չնեն, եւ այստեղ կարծում եմ հենց խիստ անհրաժեշտություն է, որպեսզի ձևավորվեն, ես չգիտեմ մարդականակի առումով ինչ կազմի ամբողջությամբ, այսպես ասած, դիրքային սահմանային ծառայություն կլինի, բայց կարծում եմ, որ արագ արձագանքման մոբիլ եւ փորձառու ստորաբաժաններ պետք է ստեղծեն, որոնք շտաբ, եթե ինչ որ մի կետում մի խնդիր կա, ապա կարողանան նաեւ կանխել թշնամու գործողությունները։ Իսկ ոտնձգություններ հաստատ կլինեն, որովհետև Բաքուն ոչ մի վայրկյան չի մեղմացրել թշնամական ռետորաբանությունը, բայց Վիտալի Բալասանյանը վստահեցնում է, Արցախը ապահով է, խաղաղապահները ու պաշտպանության բանակը երաշխավորում են բնակչության անվտանգությունը։ Պաշտպանության բանակի իրականացումը ամբողջ պայմանական սահմանի, Լեռնային Ղարաբաղի ինքնավար մարզի պայմանական սահմանի և գումարած մարտական գործողությունների նոյեմբերի 10-ի դուրսությամբ այդ շփման գծից, երբ որ մենք ադրբեջանի զինված ուժերի հետ ունենք, այսինքն դա Լեռնային Ղարաբաղի ինքնավար մարզի տարածքի ներսում է, դա ճանապարհն է Հադրութի շրջան, Ասկերանի շրջան և Շուշի քաղաքը, ամբողջ շփման գծ և Լեռնային Ղարաբաղի ինքնավար մարզի պայմանական, կարող եմ ասել, պայմանական քարտեզի վրա այդ սահմաններ եկա, իրականացումը պաշտպանության բանակը։ Ռազմական փորձագետը ամեն դեպքում չփարատվող կասկածներ ունի, ասում է, բանակը դեռ այն վիճակում չէ, որ կարողանա ապահովել Արցախի անվտանգությունը։ Ես թերահավատ եմ, հաշվի առնելով այսքան տարածքային զիջումները եւ ամբողջ Արցախը այսօր, այսպես, նույնիսկ ցամաքային սահման չունի Հայաստանի Հանրապետության մեջ, ընդամենը տրված է մարդասիրական չակերտավորած միջանցք, մի նեղ թելիկ, որը անմիջապես անցնում է Շուշիի տակով, իսկ Շուշին այսօր թշնամու ձեռքին է, այսինքն ամեն ժամանակ, եթե ռազմական առնվորոշակի խժդշություններ լինեն, ապա վտանգվում է Արցախի ճանապարհը, փակվում դառնում է կղզյակ թուրքական միջավայրում։ Փորձագետները զգուշացնում են, Հայաստանն ու Արցախը պետք է ցանկացած սցենարի պատրաստ լինեն և վերակառուցեն կիսաքանդ բանակը։ Ռուս խաղաղապահները կանգնած են ճանապարհներին, սակայն Արցախի անվտանգության երաշխավորը եղել ու մնում է Հայաստանը։ Պետք է մտածել վատագույնի մասին, ինչ կլինի, եթե ռուս խաղաղապահները դուրս գան Արցախից։ Աղդամում արդեն 5 օր է գործում է ռուս-թուրքական մոնիթորինգային կենտրոնը։ Հրադադարի ռեժիմն են վերահսկում մեր վաղեմի դաշնակիցն ու դարավոր թշնամին։ Այս կադրերը Ռուսաստանի պաշտպանության նախարարությունն է հրապարակել։ Ռուս-թուրքական համատեղ կենտրոնում ֆորպոստու Օրլան 10 անօթեչու թրչող սարքերով են դիտարկում սահմանները։ Ի դեպ, Թուրքիան ձեռքերը ծալած չի նստում։ 44-օրյա պատերազմում մեր դեմ դուրս եկած բայրակթարների արտադրողը սերիական արտադրության է դրել ԱՔՆ-ի նոր հարվածային ԱԹՍ-ները։ Հասմիկ Սերոփյան, Նորա Շարբաթյան, Հայդրուտ։